Պանիկան, դուք հանրապետականի ցուցակում 5-րդն եք, Հովիկ Աբրահամյանից հետո եք, դա ձեզ չի վիրավորում արդեն։ Բացարձակապես, իսկ ինչու պետք է վիրավորի։ Դուք հիշեք, որ անցյալ խորտարան ես եկել եմ 24-րդ համարով։ Այսինքն իմ հարցերին մոտենալը, գիտեք, շատ էսպես փիլիսոփաներ ամեն ինչ նայում։ Պանիկա, սովորաբար անցած ցուցակում ես եղել եմ 24-րդը։ Ես այդպես անում, եթե հիմա ես 5-րդն եմ, շատ ավելի լավ։ Հանրապետականը իր գործընկերներին ցանկացած պահի կփորձի ներառել քաղաքական process-ների մեջ, եւ դա քաղաքական գործընթացների վստահելի գործընկերի համբավ ունենալու ամենակարևոր պատճառներն են։ Օրինակ Մանվել Գրիգորյանը ինչ պիտի անի խորհրդարանում, պարոն Գրիգորյան։ Մանվել Գրիգորյանը խորհրդարանում կանի այն, ինչ մնացած բոլոր պատգամավորները։ Մի այսպեսի հարց էլ է, այսօր մամուլին։ Ուրեմն ես խնդրում եմ բոլոր լրագրողներին եւ բոլոր մեր հայրենակիցներին, պատգամավորական գործունեությունը բաղկացած է մի քանի մասից։ Առաջինը օրենսդիր, երկրորդը քաղաքական եւ երրորդը ներկայացական։ Ներկայացական դա ընտրողների հետ, հասարակության հետ կամ հասարակության որոշ շերտերի հետ նրա փոխհարաբերություններին է վերաբերվում։ Քաղաքականը տեսակետ արտահայտելու եւ որևէ ազդեցություն ունենալու մեջ է։ Գոնե այդ երկու հարցում գիտեք, որ ինքը հստակ ազդեցություն ունի եւ անդրության հետ որոշ շրջանակների վրա շփումներով որոշ խնդիր չունի։ Օրենսդիր գործնալությանը օրը կգա, միասին կտես։